Ես ուղղակի մի մեջբերում կանեմ մաեստրո եւ իրոք մեծ հայասեր Օհան Դուրյանի խոսքերից, երբ նա հրապարակում ասաց մի նախադասություն, որը այսօր էլ ակտուալ է. «Պարոն Քոչարյան, հասկացեք, ժողովուրդը ձեզ չի սիրում», ինչպես նա իրեն բնորոշ տոնայնությամբ ասեց, դա ակնհայտ է։ Ի դեպ, դուք էլ չեք սիրում ժողովրդին, դուք որ խոստովանում եք, որ ստիպված գնում եք մարզեր, պարոն Քոչարյանը ժողովրդական անձնավորություն չի, իհարկե նա էլիտա էլ չի, եկեք հասկանանք, որ նրա մեջ ոչ թե կապույտ արյուն է հոսում արիստոկրատի, այլ հասարակ Արցախից նա անձնավորություն է եղել մինչև խելացիության շնորհիվ միլիարդատեր դառնալը, բայց այն, որ նա տանել չի կարողանում մարդկանց հետ շփումները, հենց դա իր վատ կողմն է բացասական, ի հակադրություն Փաշինյանի, որը սիրում է այդպես, դա PR-ի մաս է, գնալ ժողովրդի հետ շփվել։ Իհարկե Քոչարյանը ընտանիքի այլ անդամներին փորձեց նույնպես ուղարկել ժողովրդի հետ շփման, բայց դա այնքան արհեստական էր դիտվում, որ նույնիսկ պետք չի, ավելի լավ է ընդունել, որ դուք ուղղակի այդպես վերին արտիցորեն եք եւ չարժի, որ դուք ժողովրդի հետ շփվեք։